Ալավերդու համայնք կապետարանը 2021 թվականից մասնակցում է ՄԱԿ-ի զարգացման, համայնքի կայունության ամրապնդում էներգարդյունավետության և ցածր արտանետումներով զարգացման միջոցով ծրագրին, որի նպատակն է բարձրացնել համայնքի տնտեսական, բնապահպանական և սոցիալական կայունությունը, մշակելով, փորձարկելով և ընդլայնելով էներգարդյունավետ և ցածր արտանետումներով զարգացման մոդելը։ Համագործակցության արդյունքում կյանքի կոչված առաջին ծրագիրը բազմաբնակարան շենքերի էներգարդյունավետ վերանորոգումն է եղել։ Հաջորդ ծրագրերը համարվեց մանկապարտեզի և մանկական ստեղծագործական կենտրոնի հիմնանորոգումն է։ ՄԱԿ-ի զարգացման այս ծրագրերը ֆինանսավորվում են շվեդական միջազգային զարգացման և համագործակցության գործակալության կողմից, իսկ Ալավերդու համայնքապետարանը ծրագրերն իրականացնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ համայնքի սուբվենցիոն ծրագրերով։ Ալավերդու համայնքապետարանում վերոնշյալ ծրագրի խորհրդի հերթական նիստն է, որին մասնակցում են ծրագրի բոլոր 4 կողմերը. տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ Աշոտ Գիլոյանի խոսքով փորձում են Ալավերդի համայնքում իրականացնել ծրագրի բոլոր նորարարական գաղափարները։ Այս ծրագրի դիզայնի ժամանակ Ալավերդին ընտրվել է, որտեղ Ալավերդի որպես համայնք խոշորացված համայնք ծախսերը շատ-շատ են իր այս խոհակների և ամեն ինչի գաղափարախություն, բայց եկամտային մասը բնակության ունեցած թվով դոտացիաների չափով և այլն միշտ ֆինանսների պակաս կա Ալավերդին։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցչի տեղակալի խոսքով իրենք ավելի քան 30 տարի է համագործակցում են Հայաստանի կառավարության հետ։ Շվեդիայի կառավարության կողմից ֆինանսավորվող այս ծրագիրը մեծ նշանակություն ունի բոլորիս համար, և մենք շատ ուրախ ենք գտնվել այստեղ և քննարկել ունեցած արդյունքները։ Մենք ուրախ ենք գտնվել Հայաստանում։ Հայաստանը մեր համագործակից երկրներից մեկն է։ Մենք ունենք համագործակցություն 3 ուղություններում՝ ժողովրդավարություն, ընդհանուր զարգացում և մարդկային իրավունքներ։ Խորհրդի նիստում ծրագրի շրջանակում կատարված աշխատանքների, արդյունքների և առաջիկայում պլանավորված գործողությունների մասին խոսեց ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ղեկավար Դիանա Հարությունյանը։ Պետք է ծրագիր անցնի անկախ գնահատում, այդ փորձագետ միջազգային պետք է վարձվի, որը ուսումնասիրելու է արված աշխատանքը, համագործակցությունը ճիշտ է կառուցված եղել, իրարից մենք գոհ ենք, թե դժգոհ ենք, և օրինակելի է ծրագրերը, որ ուսումնասիրում են, հետո զեկույցը մշակում է, զեկույցը հրապարակում է, և կարող է նաև դոնորին տա ոնց որ սիգնալ շարունակելու նմանատիպ ծրագրերի իրականացումը։ Իսկ Ալավերդի համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանը գործընկերներին շնորհակալություն հայտնեց համագործակցության համար և վստահեցրեց, որ իրենք վերահսկում են բոլոր աշխատանքների ընթացքը։ Վստահեցնում են, որ ձեր գումարները հաստատ ծախսում են նպատակային և ծախսվում են նպատակային։ Աշխատանքների որակի հետ կապված վերահսկողությունը տարբեր մարմինների կողմից կան, և անձամբ ին և համայնքապետարանի աշխատակիցների կողմից լինելու են ամենաբարձր մակարդակը։ Խորհրդի նիստից հետո ծրագրի համագործակցող կողմերը մասնակցեցին Սանահին Սարահարթի առաջին զանգվածի 25-րդ շենքի բացմանը։ Իդեպ բնակիչները ևս ծրագրի իրականացման մեջ իրենց ներդրումն ունեն։ Ալավերդի համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանի խոսքով փորձելու են համայնքում ընդլայնել նմանատիպ նախագծերը։ ՄԱԿ-ի և շվեդական կառավարության կողմից ներդրված ծրագրերի շրջանակներում 242 միլիոն դրամ գումար են ներդրել մեր համայնքում, և մենք միանշանակ ուղղակի պետք է բացթողենք այդ շանսը, որ ավելի ու ավելի մեծ ծրագրերում ընդգրկենք նման կազմակերպությունների։ Գումարը իրականում շատ ահռելի է մեր համայնքի բյուջեի համար մեծ նշանակություն ունեցող, բայց այս կոնտեքստում իդեք ինչ է ուզում նաև, որ խնդրեմ մեր բնակիչներին, վերանորոգված մուտքերը, որ մտնում ենք հիմա, այսօր էլ մտանք, ճիշտ ասած այդքան էլ պատշաճ չեն պահում, հա, դռներ են բաց թողում, չգիտեմ, արդեն պատերին ինչ-որ վնասվածքներ կան, և խնդրանք, և ինչու՞ չէ պահանջ, որովհետև հա իրենք էլ են իրանց ներդրումը ունեցել 5% չափով։ Ցանկացած շենք, որը վերանորոգվել է, 5% չափով նաև համայնքի բնակիչներն են ներդրում ունեցել, և գոնե իրանց ներդրած գումարը պիտի իրանք պահպանեն։ Բայց ինչ վերաբերում է ծրագրին, անպայման փորձելու ենք ավելի շատ ծրագրեր իրականացնել։ Նույն ծրագրի շրջանակում մղարդ բնակավայրում կառուցվելու է նաև 500 կիլովատ հզորությամբ ֆոտովոլտային կայան, որի արտադրած էլեկտրաէներգիայի վաճառքից ստացված գումարը ուղղվելու է էներգարդյունավետության բարձրացման ծրագրերի ֆինանսավորմանը, իսկ համայնքի բոլոր 28 բնակավայրերում կկառուցվեն LED լուսավորության համակարգեր։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։